Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հյուրս GTAI ընկերության տարածաշրջանային գործընկեր, փաստաբան Հայկ Մարտիրոսյանն է, ու սիրով ողջունում եմ, շնորհակալություն, որ մեզ մոտ եք։ Պարոն Մարտիրոսյան, ուզում եմ նախ զրույցը սկսենք իրավական բարեփոխումներից Հայաստանում տեղի ունեցող, դրանց ինչպիսի ազդեցություն են թողել պետական կառավարման համակարգի վրա եւ արդյոք մենք այդ փոփոխությունների պատուգները տեսանելիորեն քաղում ենք, համեցեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Գիտեք, ընդհանրապես որպեսի յուրաքանչյուր գործողություն կամ բարեփոխման արդյունավետությունը մենք գնահատենք, պետք է գնահատենք ինչ ունենք ստացված այդ դրա արդյունքում, այսինքն ինչ ենք մենք այս պահի դրությամբ քաղել այդ բարեփոխումների, որտեղ այդ բարեփոխումները բավականին երկար ժամանակ են Հայաստանում ընթանում, եւ դատա իրավական համակարգի եւ տնտեսության ոլորտի բարեփոխումների հետ կապված։ Սակայն արդարացի լինելու համար պետք է արձանագրենք, որ շատ լուրջ բացթողումներ ունենք մենք, ինչպես կառավարման բնագավառում անվտանգության ոլորտում, այնպես էլ տնտեսության հանրային կառավարման բնագավառներում, ինչը ուղղակի մի քանի ցուցանիշներով է բացահայտվում, բավական է դրա վերաբերյալ արձանագրումներ ներկայացնել, որպեսզի հասկանալ լինի, որ այնուամենայնիվ այն ներդրումները, այդ թվում նաև միջազգային գործընկերների կողմից, որոնք արվում են Հայաստանի կառավարման արդյունավետությունը բարձրացնելու ուղղությամբ, դեռևս դժվար է գնահատել պատուգների առումով դրականորեն։ Դրա վառօրինակներից մեկը նաև անհամաչափ տեղաբաշխվածությունն է, զարգացումը Հայաստանի տարածքի առումով, գերկենտրոնացումը մայրաքաղաքում, տնտեսական ցուցանիշի համախառը ներքին արդյունքի 60%-ից ավելին ձևավորվում է Երևան քաղաքում, որը անթույլատրելի է նույն անվտանգության տեսանկյունից։ Եվ բացի դրանից նաև կառավարման արդյունավետությունը իրեն զգացնել է տալիս պետական մարմինների վերահսկողական մեխանիզմների կիրառության առումով, որովհետև մի շարք ոլորտներում, հատկապես տնտեսության ոլորտում, ապրանքների որակի, արտադրանքի որակի հետ կապված մենք խնդիրներ ունենք, որը պետական անբավարար վերահսկողության կամ ոչ արդյունավետ գործունեության հետևանք են։ Իհարկե դրա հետ կապված ես նորից եմ ուզում կրկնել, որ Հայաստանի գործընկեր միջազգային կառույցները, այդ թվում նաև արտաքին գործընկերները, բազմաթիվ բնագավառներում եւ բազմաշերտ աջակցություն են տրամադրել Հայաստանին, այդ թվում նաեւ ֆինանսական առումով, եւ մեր պետական պարտքի աճը նաեւ կապված է նաեւ այդ հանգամանքի հետ, որ տարբեր ոլորտներում աջակցություն ակնկալել միայն նյութական առումով սխալ է, որտեղ դա պետք է տա ի վերջո տնտեսական այնպիսի աճի, որը համեմատության մեջ պետք է բարելավի ազգաբնակչության ըստեղության կենսամակարդակը, որին մենք համեմատության մեջ, եթե վերցնենք պարտքի աճը եւ կենսամակարդակի աճը կամ տնտեսական աճը, ըստեղության անհամարժեք է կամ համաչափ չէ։ Սրանով պայմանավորված ուղղակի կարող ենք արձանագրել, իհարկե մասնավորեցնելով նաեւ դեպքերը, որ կառավարման համակարգը ունի արդյունավետության բավականին լուրջ խնդիրներ։ Առաջին հերթին կուզենայի մատնանշել համայնքային կառավարման բնագավառում բավականին լուրջ խնդիրները։ Իհարկե սրա վերաբերյալ դժվար է չնկատել Երևան քաղաքում տեղի ունեցող գործընթացները, որովհետև քանի որ ամբողջությամբ ես նշեցի, հիմնական հատվածը կենտրոնացված է Երևան քաղաքում, թերությունները շատ ավելի ակնառու եւ ցցուն են դառնում հենց համայնքային կառավարման Երևան քաղաքի մակարդակում։ Սրանք եւս կապված են բյուրոկրատական, հա, process-ների հետ, նաեւ այն աշխատանքի հետ, որը միանշանակ պետք է իրականացվի, նկատի ունեմ սահմանադրական բարեփոխումները։ Տեսեք, դատա իրավական համակարգի բարեփոխումների զգալի մասի արդյունավետությունը հիմնականում մասնագետները պայմանավորում են սահմանադրական բարեփոխումների հետ։ Այս ուղղությամբ սահմանադրական բարեփոխումների խորհուրդ ունենք ձևավորած, որը պարբերաբար նիստեր է գումարում, և խորհրդի անդամներից, երբ հյուրընկալվում են այստեղ, շատ հաճախ հենց այդ բյուրոկրատական քաշքշուկների մասին են խոսում, որ մենք ունենք սահմանադրությունում բացեր,
voronți lereațineu ca mai hântirnere luțelu paragaium, meng căcaroganac naev hasnel arțiun avet petacan caravalman hamacarchi. Ai sim când mehă cam aranți că este sahmana dreacan bare pohumnernen vorin meng pet că hasneg, ev derea arțiun cum naev zernășați amenat arver volortnerum, ev ciugerum așhatanchi arțiun avetuțian apahovum unenang. Vor să amână drăcina unii bazmativ bațer, ief, tasna, vestva, cani, aspes, sa tu jimeci, mătați, să amână drăcina, hantirneri unii hat ca pe samba tanga in benagavarum, s-ar avea belial, oa chiave lor te hosel. Baieți, e întadrel, vor să amână drăcam pe pohuțineri arțun cum meng, unen aluieng, caravarman arțun avetuțian barțrațum, mai sunt capel zut ai tanga manchiet, sau iar chei încna hapeuțune, vor ovetev. Բազմաթիվ ոլորտներում իրավական բարեփոխումները տարիներ շարունակ իրականացվել են, բայց մենք ունենք երկու հակադիր բևեռ՝ իրավական իրականություն և իրական իրականություն։ Մեզ մոտ ստեյության շատ խզվածքը բավականին մեծ է այդ իրավական իրականության և իրական իրականության մեջ։ Լսեք, մենք խոսում ենք տնտեսական աճի վերաբերյալ, ինչը արձանագրել է նաև Համաշխարհային բանկը 2022 թվականի ցուցանիշների վերաբերյալ հրապարակելով տեղեկատվությունը, իհարկե դրա հետ կապված դժվար է չհամաձայնվել, բայց նաև պետք է արձանագրել, թե Համաշխարհային բանկը ինչ ուրիշ արձանագրումներ է կատարել այդ տնտեսական աճի հետ կապված, որ դրանք պայմանավորված են հիմնականում ռուս-ուկրաինական պատերազմով, Եվ այլն, եւ այլն, այսինքն այստեղից մի շատ կարևորագույն հետևություն ես մասնավորեցրեցի իրավիճակը։ Կան զարգացումներ, որոնք ընթացս են տեղի ունենում, այսինքն պետությունը սրանց առնչությամբ միջամտություն չի ունենում։ Բայց պետության ամենակարևորագույն դերակատարումը միջամտությամբ այդ զարգացումը բերել իրական որակի։ Այսինքն, բնական է, որ Հայաստանը առնչություն չունի, որ տեղի ունեցել ռուս-ուկրաինական պատերազմ։ Եվ դրանով պայմանավորված փողի զանգվածն է մեծացել Հայաստանում, եւ նաեւ ներդրողները ըստ էության ստիպված նաեւ որոշակիորեն եկել են Հայաստան, ներդրումներ են կատարել հիմնականում տեխնոլոգիական ոլորտներում, բայց մենք նկատում ենք նաեւ, որ բավականին մեծ հատված նաեւ հեռանում է Հայաստանից։ Հիմա հարցը առաջանում. Ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն, որպեսզի այդ տարերային աճը Հայաստանում վերածվի որակական աճի, այլ կերպ ասած պետությունը ինչ միջամտության գործիքներ պետք է կիրառի։ Առաջինը հենց այդ բարեփոխումների մասին է խոսքը, որոնք ըստ էության Հայաստանում հիմնականում կրում են ձևական բնույթ, նույն դատաիրավական բարեփոխումների մասին եմ ես խոսում։ Ներդրողները հիմնականում կամ սովորական քաղաքացին, որը ուզում է, կամ շատ օրինակ Ռուսաստանից շատ քաղաքացիներ կան եւ ազգությամբ հայեր, նույնիսկ ոչ հայեր, որոնք ցանկանում են բնակվել Հայաստանում, նույնիսկ բնակություն են հաստատել, բայց թե նրանք տևական ժամանակ գտնվեն Հայաստանում, թե ոչ, հենց կախված է կյանքի հարմարավետությունից։ Կյանքի հարմարավետությունը պայմանավորված է ձեր կողմից մատնանշված բյուրոկրատական քաշքշուկներով։ Որքան է համայնքային կառավարումը նպաստում, որպեսզի մոտենա քաղաքացին համայնքային կառավարմանը, որքան է տեղական ինքնակառավարումը ստեյության նպաստում քաղաքացու կյանքի բարելավմանը։ Ու փորձեք, ասենք, քաղաքային իշխանություններին մի դիմում գրել։ Տեսեք, ինչքան ժամանակ կտևի, մինչև դրա պատասխանը գա։ Կամ ինչ շահերի բախում կա, օրինակ ներդրողի եւ հասարակ քաղաքացու միջև։ Այստեղ անորոշության վիճակում է գտնվում եւ ներդրողը, եւ քաղաքացին, որովհետեւ օրինակ կոնկրետ, եթե խոսում ենք կառուցապատման մասին, որովհետեւ Համաշխարհային բանկը արձանագրում է արել նաեւ տնտեսական աճի մեջ շինարարության ոլորտին, այս պարագայում շատ խնդրահարույց ուրեմն հարաբերություններ են ձևավորված եւ կառուցապատողների մոտ եւ այն քաղաքացիների, որոնք տուժում են ուղղակիորեն նաեւ բնապահպանական տեսանկյունից։ Այնպես որ պետության հենց խնդիրը օգտվել այն առիթներից, այն խնդիրներից, որոնք կարող են վերաձևակերպվել որպես դրական արդյունք պետության համար։ Ինչու չեն կարողանում օգտվել։ Ես կարծում եմ առաջին հիմնական խնդիրը հենց սխալները չընդունելու, ուրեմն, ասես ասած, որթեգրված չակերտավոր քաղաքականությունն է, երկրորդը կոմպետենտության խնդիր կա իրականում։ Շատ ենք մենք նկատում, ես կոնկրետ օրինակ շատ եմ նկատում, որ խոսքը վերաբերում է պետությանը։ Այո, շատ եմ նկատում, որ պատասխանատու կառավարման ոլորտում ներգրավում են ոչ, այսպես ասած, ոլորտի
մասնագետը միայն գիտեք կրթության մասին չի խոսքը, այլ նաև կենսապորձի մասին է խոսքը, այլ նաև կարող մարդու մասին է խոսքը, այլ նաև հարաբերությունների մակարդակում ստեղության պատկերավոր ասած դրսի փորձի փոխանակություն, փոխանակության փորձ ունեցող մարդկանց մասին է խոսքը, սա կարող է տանել մի ամբողջ համակարգի կործանման, սա արդեն ներերություն է, բայց հիվանդություն է դարձել մեր պետական կառավարման համակարգում, տարիներ շարունակ ձևավորվել է եւ արդեն դարձել է մի շատ կարեւորագույն խնդիր կառավարման համակարգում ընդգրկվելու համար ու պատասխանատու հիմնականա, որոնք քաղաքականություն են թելադրում, կարևոր նշանակություն ունի այսպես ասած երթվյալ իշխանամետ լինելու հանգամանքը, պրոֆեսիոնալ գործունեությունը, օրինակ այն ինչ որ կա, օրինակ վերեմ, հա, եվրոպական համայնքում կառավարման ոլորտում ըստ էության չի կիրառվում մեզ մոտ, այսինքն բավարարա գա մի նախարար եւ ամբողջ նախարարության հիմնական կառավարման համակարգը փոխվում, սա ընդունելի չի, ինչը նաեւ կայունության գրավականներից մեկը պետք է հանդիսանար, ինչը առկա չէ, եւ մյուս կարևորագույն հանգամանքը իրավական նորմերի որակի փոփոխության ուղղությամբ պետության ոչ բավարար, մեղմ եմ ասում, ոչ բավարար ջանքերն են, մենք անընդհատ դատավորների թիվ ենք ավելացնում, անընդհատ իրավապահ համակարգի աշխատակիցների թիվ ենք ավելացնում, օբյեկտիվորեն բարձրացնում ենք որպես պահանջ նրանց աշխատավարձերը, բայց չենք բարեփոխում այն օրենսդրությունը, որը պետք է նվազեցնի վիճելի իրավահարաբերությունները, տարեց տարի իրավախախտումների թվի աճունենք, ընդ որում այնպիսի նաև ոլորտներում, որոնք շատ ցավալիորեն նաև ազդում են բնակության առողջության վրա, օրինակ թմրամիջոցների ապօրինի շրջանառության ոլորտում բավականին տխուր ցուցանիշներ կան, այդ թվում իրացման դրանց բնագավառում, ինչը անհանգստացնող է, սա միանշանակ է, որ պետական կառավարման արդյունավետության խնդրի ուրեմն հանգամանքով է պայմանավորված, այսինքն մենք ունենք, ես դες վստահեցնում եմ, բոլոր հնարավորությունները անկախ պատերազմի հետևանքներից նույնիսկ, որպիսի մենք դառնանք կապող օղակ եւ ուրեմն ասիական պետությունների եւ պարսիստոցի երկրների եւ նաեւ ռուսա, որովհետեւ գիտեք, նույն Իրանը եւ Ռուսաստանը այսօր գտնվում են բավականին լուրջ պատժամիջոցների տակ, եւ Հայաստանը դիտարկվում է նաեւ այս տեսանկյունից որպես պետություն, որը հնարավորություն է, դուռ է տնտեսական իրենց խնդիրները որոշակիորեն մեղմելու համար, ակնհայտ է, որ այն տնտեսական աճի մի զգալի հատվածը հենց պայմանավորված է այդ խնդիրներով, նույն որոշ ապրանքների ներմուծումը վերարտահանման մեխանիզմերով, որոնք իրականացվում են, բայց մենք պետք է փորձենք դա վերածել որակական ցուցանիշի, դիտատար արտադրություն փորձենք հիմնել Հայաստանում, ինչը նաև համաչափ տեղաբաշխման խնդիր կլուծի Հայաստանում, ինչը ամբողջությամբ գերկենտրոնացված մայրաքաղաքում, որտեղ հիմնականում ծառայությունների ոլորտ, առևտուր եւ բնականաբար գայթակղիչ է մարզի բնակչության համար, թողնել ընտեղի ուրեմն կեցությունը գալ բնակվել Երևան քաղաքում, սա անթույլատրելի է, եւ այս տեսանկյունից հարաբերակցության մեջ մենք գտնվում ենք բավականին տխուր իրավիճակում, ես ընդհանրապես մեկ ցուցանիշի տարածաշրջանի երկրների հետ, մենք սիրում ենք, չէ, համեմատվել տարածաշրջանային պետությունների հետ, համեմատվենք մեր հակառակորդ ճշնամի պետության հետ, Ադրբեջանում գյուղական բնակչությունը կազմում է ազգաբնակչության 55%-ից ավելի, ընդ որում տեղաբաշխվածությունը քաղաքային բնակչության այն տրամաբանությամբ չի, որ մայրաքաղաքում օրինակ բնակվի կեսից ավելի, Հայաստանի պարագայում այնքան ակնհայտ է, որ նույնիսկ խոսելը սրա վերաբերյալ, հիմա որ խոսենք, կասեն, վայ, ինչ է այդ թվային հարաբերակցությունը մատնանշում, հակառակորդը կլսի եւ այլն, բայց սա անթույլատրելի է, չէ՞, մեզ մոտ քաղաքային բնակչությունը 60%-ից ավելին է, ընդ որում դրա մեծ մասը հենց Երևան քաղաքում, ինչի արդյունք է սա, ենթակառուցվածքների չունենք, տեսեք, հնդածս այդ զարգացման ծրագրերը չեն կրում համակարգային բնույթ, հիմա օրինակ խոսվում է ուսանողական թաղամաս կառուցելու վերաբերյալ, դա մատնանշվում է աշտարակում, ճիշտ է, շատ լավ, աշտարակը Երևան քաղաքին գրեթե կպած է, մի քանի րոպեվա խնդիր ընդամենը, հիմա այսինքն մենք էլի բերում ենք, հասցնում ենք հետևյալ իրավիճակին,
en herravor hatvatsnerits usanoghutyana berel hasnel steg heto unenan bnakanabar shat lav aracharq ashxatanki u mnan mayrakhagakum inch der kareli e yentakarutsvatskner zargasnelov ait tvum et tegabashkvatutyan hartse lutselov dasakhusneri tegapokhutyan yev ayl tegapokhutyun i nkatunem gortsughumner yev ayl zargatsnel et kapere որտեվ թվում է թե որ ասում եմ մեկ մատի շարժումով կարող ես Հայաստանի քարտեզի վրա ցույց տալ Հայաստանի կենտրոնացման վայրը ինչը բնական է անվտանգության տեսանկյունից լրջագույն խնդիր է մենք ինչքան ուզում ենք համանadrություն եկեք փոփոխենք հոդվածներ փոխենք եւ այլն ինչա փոխվելու սրանից քաղաքականության առումով շատ բան կարող է փոխվել իհարկե բայց եթե բացարձակ առումով վերցնենք միգուցե նաեւ ոչինչ եթե համակարգային առումով չվերաբերենք այս խնդիրներին։ Այսինքն չդիտարկենք, որ գիտեք, սահմանադրության մեջ դատական համակարգում, օրինակ, ամրագրենք ինչ որ մի դրույթ, ուրեմն սա ռադիկալ կերպով կարող է փոխել իրավիճակը։ Համաչափությունը պետք է այս տեսանկյունից ապահովի։ Հիմա մենք ինչքան էլ խոսենք տեղական ինքնակառավարման որակի բարելավման վերաբերյալ, մենք չենք կարող ունենալ այդպիսի իրավիճակ, քանի դեռ չունենք կառուցապատման ոլորտում հստակ նորմատիվներ, չունենք որակյալ նորմեր, որոնք թույլ կտան ամենայն դեպս հարմարավետ դարձնել կենցաղավարություն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, զրուցում էի GTAI ընկերության տարածաշրջանային գործընկեր, փաստաբան Հայկ Մարտիրոսյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին առայժմ։